Դերասանուհի Իրինե Այվազյանը, ով այս շրջանում նկարահանվում է Ելենե Արշակյանի «Երեք նամակ Բելայից» հեռուստասերիալում, Instagram-ի ստորի բաժնում հրապարակել է լուսանկար, որտեղ ակնհայտ երևում է դերասանուհու այտուցված ոտքը։ Իրինեն մեկնաբանելով լուսանկարը ասել է, որ ինչ որ անհայտ միջատ է խայթել ոտքը, որի հետևանքով էլ այն այտուցվել է եւ ահավոր ցավում է։ Իդեպ հիշեցնենք, որ օրեր առաջ ասեկոսե կետեմի բացարձակ արժեք հաղորդման հյուրը դերասանուհի Իրինե Այվազյանն էր։ Հաղորդման ընթացքում դերասանուհին խոսել է մի շարք թեմաների մասին, որոնցից են իր գիրության վերաբերյալ վատ մեկնաբանություններ ստանալը, դրանց պատասխանելը, իր և Գևորգ Մկրտչյանի նախկին սիրավեպը մինչ օրս քննարկելը, ինչպես նաև եղբոր 44 օրա պատերազմի ընթացքում 70 օր անհետ կորած համարվելը։ Իրինան նշեց, որ իրեն ուղված վատ մեկնաբանությունները այնքան էլ շատ չեն, իսկ պատճառը հիմնականում իր ավելորդ քաշն է։ Գրում են, «Էս ոնց ես չաղացել, առանց մտածելու, թե դիմացինի ավելորդ քաշը ինչով է պայմանավորված»։ Իրինայի խոսքով իր ընտանիքում մայրն է, որ չափից շատ անհանգստանում է այս ամենով և կարդում մեկնաբանությունները։ Դերասանուհին նաև խոսեց պատերազմի ժամանակ եղբորից 70 օր լուրջ ունենալու մասին։ Նա նշեց, որ ծանր հետք է թողել այս ամենը իրենց կյանքում։ Մայրիկի մոտ առողջական խնդիրներ են եղել այդ օրերին, լեզվի թմրություն, դժվար ժամանակներ են եղել։